Դե Արցախյան պատերազմի ազատամարտի սկզբին, երբ բանակը ձևավորված չէր ու ֆիդայական շարժումով էր, թե հետո ապրիլյան պատերազմը ինձ հստակ հիմնավորեցին, որ չկա աշխարհում որևէ զենք, որը կարող է հաղթել ոգուն։ Մեր զինվորի, մեր աշխարհազորայինի ոգին է, որ հաղթել է այդ պատերազմում, ու թշնամին պիտի այդ շատ լավ իմանա։ Մենք պահում ենք մեր հայրենիքը, մենք ցույց տվեցինք, որ տարածաշրջանի իսկապես ամենամարտունակ բանակն ենք, մենք հիմա էլ ցույց ենք տալիս, որ անկախ նրանից իշխանություն ես, թե ընդդիմություն, տղամարդ ես, թե կին, տարեց ես, թե երիտասարդ, մեր բոլորի մոտեցումը բանակի հանդեպ նույնն է։ Հայ մարդը սիրում է իր բանակը, հայ մարդը իր բանակով է իրեն պաշտպանված զգում, և այսօրվա օրը տոն է բոլորիս համար։ Մեզանից յուրաքանչյուրը պիտի իր ուժերի ներածի չափով, խնդիրը միայն նյութականը չէ, նաև ոգեղենով փորձի պաշտպանել մեր բանակին, փորձի օգնել այնտեղ եղած թերությունները վերացնելու, փորձի հետ նայելով շտկել նախկին եղած սխալները, ու այսօր ավելի արդիական, ավելի ժամանակակից, ավելի ընկալելի, ավելի հզոր բանակ ունենալու, Աստված մի արած է պատերազմի դեպքում էլ հնարավորինս առանց զոհերի հաղթանակ ունենալու համար։ Գիտեք, ինձ շատ ուր մրցավազքի ես ընթացքում նոր զենքերի, նոր զինատեսակների գնում էի նկատի ունեմ սու ինքնաթիռները, ի նկատի ունեմ նաև հակաօդային տոր համակարգերը, որոնք վերջի շրջանում գնեց հայկական բանակը, հավատացեք, որ դրանք բավականին լուրջ զենքեր են, և հակառակորդը որոշակի գործողություններ անելուց առաջ այդ ուղությամբ մտածելու է։ Այո, նաև բավարարում է զորակոչի գործընթացը, պիտի ասեմ, որ նախկինում, եթե որևէ տեղ զինվորականի ընկնելու կամ բանակից ազատվելու խնդիրները հովանավորչության կամ կաշառքի կոռուպցիոն մեթոդներով հնարավոր էին, հիմա գրեթե աննարին են դարձել, ինչը միանշանակ ողջունելի է։ Ողջունելի է նաև շատ լավ զինվորականների, որոնք լավ անցած ճանապարհ ունեն, նրանց առաջ խաղացումը, կոչումներ տալը։ Սրտան շնորհավորում եմ Անդրանիկ Մակարյանին գեներալ լեյտենանտի կոչում ստանալու համար, շատ լավ ճանաչում եմ, Արարատի Վազգեն Սարգսյան գնդի հրամանատարն է եղել, հետո կորպուսի հրամանատար, բացառիկ ազնիվ, ազնվաբարո մարդ, հրաշալի զինվորական, այդ կարգի զինվորականներով իհարկե մեր բանակը կուժեղանա։